Ողջույն, Շիրակի մարզում ենք, Արթիկի շրջանում, այսօր ներկայացնում ենք փոքր մանթաշ գյուղը։ Հիմա կանգնած եմ մի կամրջի վրա, որի տակով հոսում է մանթաշ գետը, այն բաժանում է մեծ մանթաշը փոքր մանթաշից։ Իրականում փոքր մանթաշը բնակության թվով ավելի մեծ է, քան մեծ մանթաշը։ Երբ եկանք այստեղ, հարցրեցինք, թե մինչև երբ ձյունը կտեղա, ասացին մինչև օգոստոս։ Այսպես էլ ապրում են փոքր մանթաշի բնակիչները։ Գնանք ծանոթանանք նրանց հետ։ Առաջինը, ուր կայցելենք, ահա այստեղ գտնվող ատամնաբուժարանն է։ Ավարտել եմ Մխտար Հերացու անվանպետական բժշկական ինստիտուտը 2009 թվականին։ Ունեցել եմ շատ հնարավորություններ մնալ Երևանում, իմ գործունեությունը ծավալել Երևանում, մայրաքաղաքում, բայց նախ ընտրել եմ գամ իմ հարազատ գյուղը իմ ժողովրդին օգտակար լինելու համար։ Մենք մեր ատամնաբուժական գործունեությունը ծավալում ենք շուրջ 7 գյուղական համայնքի բնակիչների հետ մոտակա շրջանում, բոլոր 7 համայնքների հետ գրեթե մշտապես ունենք բավականին շատ հաճախորդներ, հնարավորինս կարում ենք բոլորին լիարժեքորեն օգտակար լինենք, կարանանք ծառայենք։ Ավետիք Ավետիսյանը պարբերաբար նաև վերապատրաստումների է մասնակցում։ Ատամնաբուժարանը հենց իրենց տան կողքին է։ Առաջարկեց գնալ տուն, թեյ խմել, նոր շարունակել նկարահանումները։ Չմերժեցինք, բայց ինչպես ասում են, կենացները քաղցրացան ու մի մեծ սեղան բացվեց մեզ համար։ Ընկեր Ավետիսյան, նախ թույլ տվեք շնորհակալությունը հայտնել լավ հյուրասիրության համար։ Հիմա մենք կխնդրեի պատմեք մի փոքր ձեր գյուղի մասին, հիմնադրման մասին։ Ուրեմն, այսպես, նախ մեր գյուղը միշտ քրիստոնեությունը նույնպես եղել է, դեռևս միջին դարերում, քարե դարից հետ սկսած, որովհետև կա 4 դարի եկեղեցի, բավականին մեծ եկեղեցի Հարևան ջուղում, Կբաս ջուղում, դա նշանակում է, որ այս տարածքները բնակեցված են եղել։ Ընդ որում եկեղեցու չափսերը ցույց է տալիս, որ ջուղը մեծ ջուղ է եղել։ Բացի դրանից, ջուղի, երկու ջուղի վերևներում տարածք կա, որոնք ջուղը ավերակներ են, ջուղացիներն ասում են Խարաբեկ։ Այդ տարածքներում նույնպես բնակություն է եղել, բայց հայտնի չէ, թե ովքեր են բնակվել, երբ են բնակվել և այլն։ Բայց որ եկեղեցին հայկական եկեղեցի է, դա ապացուցում այն բան, որ հայրենի այստեղ բնիկ այստեղից են, այստեղ ապրել են, այստեղ մեծացել են և այլն։ Իսկ ներկայիս ճյուղը հետագայում թուրքական արշավանքների ժամանակ ամայացել է տարածքները, ինչպես հանրապետության շատ-շատ տարածքներ, վերաբնակեցվել է 1829 թվականին։ Հիմնականում եկել են Ղարսից, Մուշից, Խլատուց և այլն։ Երկու ճյուղերը մեկը կոչվում է փոքր մանտաշ, մեծ մանտաշ։ Անվան տարբերությունը փոքրի ու մեծի կապված է նրանում, որ 1828-29 թվականին, երբ առաջ անգամ բնակեցվել է, գետի ցախ ապում, այսինքն փոքր մանտաշում ընդամենը ըստ արխիվային տվյալների 72 բնակիչ են եղել, իսկ մեծ մանտաշում աչմասում 204 բնակիչ է եղել, որի պատճառով էլ նրան անվանել են մեծ մանտաշ, փոքր մանտաշ, որում մանտաշ անունը նույնպես հետագայում է տրվել, որովհետև ճյուղի սկզբնական անունը եղել է Ալյուր։ Ալյուր ինչի համար, որովհետև մանտաշ գետի աջ ու ցախ ապերին են երկու ճյուղերն են, և այդտեղ մոտավորապես 30-ից 40 հատ ջրաղացներ կան, որտեղ մարդիկ եկել են, այդտեղից Ալյուր են տարել, և եթե որևէ մեկին հարցնում են, թե ուր ես գնում, ասում են Ալյուրի։ Վրույր Ավետիսյանը երկար տարիներ եղել է փոքր մանթաշի դպրոցի տնօրենը, սերունդներ է կրթել։ Նա պատմեց, որ գյուղը 1935 թվականին է կոչվել փոքր մանթաշ։ Ասում են, Վանա լճի տարածքում մանթաշ անունով մի գյուղ է եղել, որը ցեղասպանության տարիներին ավերվել է։ Հենց այդ գյուղի պատվին էլ բնակավայրը ստացել է փոքր մանթաշ անունը։
Հիմա եկեք գանք ձեր ընտանիքին, հա, կոնկրետ ձեր նախահայրերը, ալի մուշ, խարս, թե այլ տեղից։ Ուրեմն մեր ազգի պատմությունը սկսվում է ավելի մոտից, ոչ մուշ, ոչ խարս, ոչ էլ այլ տեղ։ Մենք եկել ենք Մարգահովիտ գյուղից, մեր պաբերը, Հարություն անունով մեկը, որը լավ փայտի վարպետ էր, 1840 թվականին, երբ ցորենի և գարու բերկը առանց այդ էլ լորվա տարածաշրջանում քիչ էր, շատ քիչ էր, որոշում է, որպեսզի այս կողմերում բերկը բավականին լավ էր, ճիշտ է, անդարային տարածք չկա, բայց դաշտավայրերը գարու ցորենի համար հարմար են։ Գալիս է այդտեղ աշխատելու, գյուղապետերից, այդ ժամանակվա գյուղի տանուտերը խոստանում է, որ մեզ նման մասնագետ պետք է, մանավանդ ճրախասների հարցում, որովհետև Հարությունը ոչ միայն փայտի լավ մասնագետ էր, կալոս կաբել, սայլեր, նաև ճրախասների հարցում, ճրախացի այդ օլուղները, ամբարները, ամեն ինչ ճրախացի մասնագետ է եղել, նաև շատ հարմար է գտել և մնացել է այստեղ ապրելու։ Հետո միայնակ եկել այստեղ ընտանիք կազմել։ Միայնակ ինքը մենակ եկել այստեղ 2 տարի աշխատելուց հետո ծմերը գնացել է նորից Մարգահովիտ, հետո վերադարձել է Մարգահովիտից, ընդ որում ես լսել եմ, որ Մարգահովիտում Չոբանյաններ մեծ ազգություն կա, այդ Չոբանյանների սերունդներից, ժառանգներից մեկն է։ Հետագայում հարուստներից մեկը առաջարկում է, թե յուրաքանչյուր տարի գնալ գալու փոխարեն, արի ես լավ աղջիկ ունեմ, իմ աղջիկը գեղեցիկ, լավ էլ աղջիկ է, իմ աղջիկա հետ ամուսնացիր ու մի գնա այստեղից։ Ամուսնանում է այստեղ Խալոյեն կոչվող ազգության աղջիկներից մեկի հետ, մնում է այստեղ և սերունդ է տալիս։ 3 տղա է ունենում, մեկի անունը Ավետիս, մյուսինը Վարդևան, մյուսինը Սիմո։ Դուք ո՞ր ճյուղն եք։ Մենք Ավետիսյանների ճյուղն ենք։ Վրույր Ավետիսյանը հպարտությամբ նշեց, որ այս նույն բնակավայրից ու նույն Հարությունի տոհմից է նաև հայոց բանակի գեներալ Արմեն Վարդանյանը։ Քանի որ ինքը իրենք Հարությունը Կիրովականից էր եկել, Կիրովականցիկ հաջախ օգտագործում են, հրեն գալիս եմ, հա, հրեն գալիս եմ, մեր ազգի անունը մնացել է Հրեենք։ Այդ Հարությունի խոսածածի հիման վրա մնացել է Հրեենք։ Դրա համար մինչև հիմա էլ ասում են Հրեի Սարգիսը, Հրեի Արմենը, Հրեի Արձվին և այլն։ Ընդ որում ասեմ, որ մեր ազգը բավականին կրթված ու զարգացած ազգ է, որովհետև մենք 12-ից 15 միայն բժիշկներ ունենք, բարձրագույն ավարտ, որոնք մեզ տոն են տալիս Հանրապետությունում։ Սպաներ։ Էլ չեմ ասում, որ այո, սպաներ ունենք, միաժամանակ շինարարներ, վարպետներ եւ այլն։ Ես Ձեր որդին սպա է։ Իմ որդին սպա է, ծառայում է հայկական բանակում, փոխգնդապետը Ատոմ Ավետիսյան, մեզ տղած բժիշկ է Երևանում, լավագույն մասնագետ Արտուր Ավետիսյան, մի տղան էլ փոքր տղաս Ավետիսյանն է, այստեղ ճյուղում է աշխատում, ճյուղի հոգսերով և միաժամանակ ճյուղի ադամնաբույժն է։ Թորնիկներից միայն Ավետիքի զավակներն էին այդ պահին տանը։ Պարզեցի, թե ում են ամենաշատը սիրում։ Ամենաշատ ում ես սիրում, լա ինձ տակուն։ Ավետիքին ու տատիկին։ Ավետիքին ու տատիկին։ Բա դու ինչ կասես, քո անունը Վրույրա, չէ, պապիկի անունն ես կրում, ինչ ես դառնալու? Ադամնաբույժ կամ երգիչ։ Ինչ տարբեր մասնագիտություն, ադամնաբույժ կամ երգիչ։ Լավ, ադամնաբույժությունից հիմա չեմ կարող բան հարցնել, բայց կարող ես հետ երգել, մենք լսենք։ Հիմանակ իմանա սրտիս խոսքերը, հենց իմանա, իմ սերը կդառնա, ինձ հետ կմանա, չի նեղանա, չի հեռանա, երբեք հաստատ, երբեք չի մոռանա։ Ես 1968 թվականին դպրոցն ավարտելուց հետո ընդունվել եմ Լեննագանի, այն ժամանակ Լեննագանի մանկավարժական ինստիտուտ։ Տիկնոջս հետ ծանոթացել եմ հետևյալ կերպ. 1973 թվականին բանակից նոր էի վերադարձել, կինս հեռագայում էր գյուղի ինստիտուտում,
Ֆիզիկայի ուրեմն կոնտրոլ ստուգողական աշխատանք պետք է կերվեր։ Տարել էին մեր գյուղի ֆիզիկայի ուսուցչի մոտ։ Ինքն էլ էստեղից է։ Մեզ մանտաշեցի է ինքը։ Ուրեմն ֆիզիկայի ուսուցչին էին ներգայացրել, թե կարող ես օգնել ստուգողական աշխատանքը գրելու համար։ Ֆիզիկայի ուսուցիչն ասել էր, որ լավագույն մասնագետ աշակերտ ունեմ ես, որ արդեն ինստիտուտը վերջացրել է, և տարեք իրեն մոտ։ Եկավ ինձ մոտ ծնողի հետ, որ հետ եկան ինձ մոտ, նայեց ինք աշխատանքը և այլին, և այդտեղ ծանոթացանք ու սկսվեց ճակատագրական եղավ այդ հանդիպումը, այո, լավ ընտանիք կազմեցինք։ Հետաքրքիր զրույցի վերջում խոսեցինք մեր բանակից, պետությունից, խաղաղության երազանքից։ Դա ասված խաղաղություն լինի, զենքը միշտ խաղաղության համար պետք է, որովհետև հզոր մարդուց վախենում են, հետևաբար հզոր պետությունից, ով լավ զենք ունի և լավ զինվորներ ունի, հոգեպես, մարմնապես, ամեն ինչով դաստիարակված, նրա վրա դժվար կարողանա որևէ ճշնամի հարձակվել, եթե հարձակվել, ապա ապրիլյան դեպքերը ցույց տվեցին, որ ինչպես 92-93 թվականին դաստվեցին և բավականին տարածքներ ազատագրեցին, հիմա եթե հանկարծ փորձեն, էլ ավելին Ադրբեջան պետություն կարող է նաև չլինել ընդհանրապես։ Բայց դա ասված, որպեսզի պատերազմ չլինի, բոլորիս խաղաղությունն անհրաժեշտ է։ Շնորհակալություն հրաշալի զրույցի համար, շնորհակալություն հյուրընկալության համար ևս մեկ անգամ, թող իսկապես բոլոր երեխաները ապրեն խաղաղ երկնքի տակ ու առողջ։ Շնորհակալություն լուսաբանելու համար, մեր ընտանիք այցելելու համար, այն ամենը համար, որ տրվելու է ռեպորտաժը։ Ես գիտեմ, որ լավագույն ընտանիքների լուսաբանումը Հայաստանի Հանրապետությունում շատ անհրաժեշտություն է, որովհետև ընտանիքը պետության հիմքն է, որտեղ լավ ընտանիք, այնտեղ կայացած պետություն, այնտեղ կայուն պետություն։ Փոքր մանտաշը գտնվում է ծովի մակերևույթից 1960 մետր բարձրության վրա։ Կլիման ցուրտ լեռնային է, ձմեռը տևական, հաստատուն ձնածածկույթով։ Ամռանը զով է, համեմատաբար խոնավ։ Վրույր Ավետիսյանի ուղեկցությամբ ծանոթացանք համագյուղացիների հետ, որոնք նախ բողոքեցին, որ սա ընդամենը խանութին կից սենյակ է, իրենք հավաքատեղի չունեն, հետո պատմեցին, որ իրենցից շատերը մասնակցել են արցախյան պատերազմին։ Աշխարհը ուսանող ունենք, աշխարհը զինվոր ունենք, ծառայող։ 4 երեխի հերեմ, 4 երեխեսը հայկական բանալին ծառը։ Ձեր մեջ կա մասնակից արցախյան։ Ի՞նչ արցախյան բանալին։ Հա, դիա, դիա։ Սա, դիա, հեն, բանը։ Կարոլա պատերը, ապրելյան պատերազմն է։ Դա ավել ստեղ կարոլա պատերազմն է, դոսան կարոլա պատերազմ, պատերազմն է 4 օրը։ 90 թվականից բրընծրած, մինչև 18 թվականը պատերազմ մասնակից սահսել։ Փոքր մանտաշի բնակիչները ցավով նշեցին նաև, որ գյուղի մի մասն է գազիֆիկացված։ Հարևանությամբ գտնվող դպրոցն էլ ջերուցվում է էլեկտրակայությամբ կամ նավթով։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք։ Մեր առաջի դասարանն է, ունենք երկու առաջի դասարաններ 34 աշակերտով։ Այս ժամը առաջին A դասարանում կերպարվեստի դասաժամ է։ Մեր կերպարվեստի ուսուցչուհին բազմավաստակ ուսուցչուհի է, աշակերտները շատ են սիրում նրան, շատ մեծ սիրով աշխատում են Գեր Մկրտչյանի հետ։ Կարող եք աշխատանքները նայել, տեսնեք ինչքան սիրով են աշխատում մեր երեխաները։ Դասարանները
Նավթի վառարաններով։ Հա, դասարանների մեծ ամասնությունը նավթի վառարաններով են տականում, հեղուկ վառելիքով, այսպես ասած։ Կան դասարաններ, որ էլեկտրական սալիկներով են տականում, որ դասարանը որ փոքր է։ Շնորհակալություն, հաջողություն։ Դպրոցի հիմնադրում է, այսպես ասաց, 1980 թվականին է այս դպրոցը կառուցվել, մինչև այդ մենք մեծ մանթաշի դպրոցն էինք դասի գնում, ավագ դպրոցը մեծ մանթաշում էր, բայց փոքրերը նաև այստեղ դպրոց կա։ Հա, մինչև 8-րդ դասարան մեր դպրոցում էին գնում, այն ժամանակ 8-ն էր հիմնական դպրոցը, 8-րդ դասարանից հետո իմ 3-րդ 10-րդ դասարան գնում ենք մեծ մանթաշ։ Այդ 80 թվականից արդեն մեր դպրոցը դարձավ միջնակարգ դպրոց, ու երեխեքը այս դպրոցում են գալիս։ Սա ճաշարան։ Հա, սա մեր դպրոցի ճաշարանն է։ Այսօր մենյուով գարուխով սուպ է, հաց է, պանիր է, խնձոր։ Դպրոցում ունենք 320 աշակերտ, բայց ծնունդ ծրագրից օգտվում են 120-ը, այսինքն առաջինից մինչև 4-րդ դասարանի աշակերտները։ Առաջինի 4-րդ դասարան ունենք 120 աշակերտներ, որոնք պարտադիր ամեն օր ստանում են դպրոցական սնունդ ըստ մենյուի։ Դպրոցում վերանորոգման աշխատանքները շարունակվում են, ասեմ, որ այս աշխատանքները կատարվում են իմ դիմումի համաձայն։ 14 թվականին դպրոցի տանիքը վերանորոգվել էր, բայց ջրահեռացման համակարգը այնպես է տեղադրված, որ ջուրը պատերով հոսում էր, լշնում էր դասարանները, այնտեղ մանրահատակ է դուրս եկել, բայց մարզադալիճը ամբողջովին շարքից դուրս էր եկել։ Նորոգման աշխատանքների ընթացքին մենք էլ հետևեցինք։ Փոքր մանթաշի Հենրիկ Սուքիասյանի անվան միջնակարգ դպրոցի տնորեն Մարգուշ Կարապետյանը տեղեկացրեց, որ դահլիճը պատրաստ լինելուն պես կվերաբացվի բռնցքամարտի խմբակը։ Մինչև այդ աշակերտները ստիպված Արթիկի մարզադպրոց են աճախում։ Կրթօջախում կա նաև Պարի խումբ։ Դասատուն Երևանից է գալիս դասավանդում։ Տեսնում եք, ի՞նչ լավ կերան երեխեքը։ Ծնողներն ասում են, գալիս են տուն, հետներս կրվում են, թե դուք լավ չեք, մենք մարոտոտա եպա ճաշերն ենք ուզում։ Մեր դպրոցը տվել է 14 սպա, որոնք ապրիլյան քարորյային կանգնած էին առաջնագծում, որոնց թվում նաև իմ տղան Թալիշում էր կրվում։ Ունենք 40 բժիշկ, 41 երրորդը այս տարի դիմորդ է, 41 երրորդ բժիշկը այս տարվա դիմորդներից է, ունենք իրավաբաններ, տնտեսագետներ, հոգեբաններ, մանկավարժներ, անթիվ անհամար, ինժիներներ, շատ չեմ կարող թվել։ Միչա ձեր մանկավարժներն էլ ձեր դպրոցի սաներ։ Մեր մանկավարժների հիմնական մասը մեր դպրոցի սաներն են։ Ես սովորում եմ այս դպրոցում արդեն 11 տարի, սովորում 11-րդ դասարանում, նախասիրություններ ունեմ սպորտի առումով, նաև ուզում եմ դառնալ ապագայում բժիշկ։ Ձեր դպրոցից բավականին բժիշկներ են դուրս եկել, ոնց հասկացա։ Այո։ Ահա։ Նրանց նաև ունենք բազմաթիվ սպորտմեններ։ Ինչ սպորտի գծով հետաքրքրվում եք։ Բռնցքամարտի, նաև այլ տարբեր սպորտի առումով, բացի բժիշկներից մեր դպրոցը նաև այլ խելացի աշակերտներ է ունեցել։ Դու բռնցքամարտի ես աճախում։ Արտիկում։ Փոքր Արտիկում չէ, մեր գյուղում մի ժամանակ եկան, փոքր ժամանակ հաջողել եմ, սակայն 10-ից չհասցնելու պատճառով էլ չգնացի։ Նաև նույնպես սպորտի առումով ես այդ նախասիրություններ ունեմ, ազատ ժամանակ զբաղվում եմ սպորտով տան պայմաններում։ Այս պահին արդեն սկսել ես պարապել բժշկականի համար։ Այո, պարապում եմ քիմիա և կենսաբանություն առարկաները, սակայն նաև դպրոցը մեծ նշանակություն ունի այդ բժշկականի հարցում։ Գյուղում ապրում են աշխատասեր ժողովուրդ, նաև խելացի, ամեն մարդ առօրյան զբաղվում է ինչպես գյուղացին առօրյայում։ Դու քո ընտանիքի անդամներին հասցնում ես օգնել գյուղատնտեսական աշխատանքին։ Այո, միշտ ժամանակ գտնում եմ, որպեսզի օգնեմ իմ ընտանիքի անդամներին, չնայած չունենք մեծ հողատարածներ, սակայն միշտ օգնում եմ ընտանիքի անդամներին այդ գյուղայի որոշ գործընթացներում։
Ծա 1864 թվականին կառուցված Սուրբ Աստվածածին եկեղեցին է։ Այստեղ վերջին տարիներին նորոգման աշխատանքներ են կատարվել ու հնարավոր է դարձել անգամ ձմռան ամիսներին հավաքվել ու աղոթել։ Եկեղեցու մոտ հանդիպեցին հարևանության պապրող Սարգիս Լևոնյանին։ Ես ստեղ եմ ծնվել 34 տարին։ Իսկ իմ ծնողներս իրանց ծնողների հետ, իրանց ազգության հետ եկել են 15 տարին, գաղթվել են Թուրքիայից, եկել են ստեղ բնակություն են հաստատել։ Որտեղից են եկել? Բան Արեմջան Հայաստանից։ Յոնջալի ճյուղից։ Ունիմ զավակներ, ունիմ թորներ, ընտանիք։ 28 հատ թորի զոր ունեմ, 7 հատ երեխա եմ պարեմ հենց էր, ես էլ 40 տարի ճմուղ կողում աշխատել եմ թույնավոր գազի վրա, ունիմ 2 պատվոճիր, միադեմ մեդալ, Աշանտի վետերան եմ, մեր պապական տունը հորս վերցրած տունը, ուրուշ տեղ եղե, այդեք հանդևել է, բան եղե, այսոնք բոլորի ես իմ ձեռքով կառուցել եմ։ Ես եմ շարե, ես եմ տասցե, ես եմ շինե, ոչ մի մարդ գոյություն չէ ունեցես։ Ես մեկ, ես երկուս մեկ միադել են կողմը կա 20 մետր։ Բոլորը ամեն երեխես համար, իրեքի համար է քորներուս համար։ Այդտեղ ոնցս ունի ամեկը, ես ամեն թորիս համար իրեք հատ թորի եմ տղա, ամեկը մեջ համար սարտել եմ։ Հողագործություն ու անասնապահություն էստեղ, կարի, ծորեն, կարտոֆիլ, կաղանդ։ Սարգիս Լևոնյանը վերջում պատմեց նաև հայրենական պատերազմի մասին։ 70-ը 2 մարդ ծոյեցել է, իմ հերսեր բանակում 7 տարի ծառայել է, 3 հատ երեխա է ունեցել, իրան տարել են մարադու, դակումենտները սղալ եղել Թուրքիայից գալած, որպես թե պզդիկ է, 7 տարի կեցավ հերս, 2 տարի ծառայեց, 5 տարի կեցավ պատերազմ նոր եկավ։ Ինչպես Սարգիս Լևոնյանը, այնպես էլ փոքր մանթաշում հանդիպած գրեթե բոլոր մարդիկ բավականին հյուրընկալ էին։ Ամեն քայլափոխի մեջ հրավիրում էին իրենց տուն, բայց ժամանակն է ծանոթանալու նաև համայնքի ղեկավարի հետ։ Փոքր մանթաշի համայնքի բնակչությունը 3050 բնակիչներ են, 750 տնտեսություն։ Համայնքը զբաղվում է գյուղատնտեսական աշխատանքներով, արտագնա աշխատանքների են գնում ժողովուրդը։ Մեր համայնքը մոտ 7 ամիս ծմեռային շրջանը գյուղը գազաֆիկասման խնդիր ունենք, համայնքի մոտ 60%-ն է գազաֆիկացված, 40%-ը մնացել է։ Փոքր մանթաշ համայնքի ղեկավար Ժիրայր Հակոբյանը հույս ունի այս տարի լուծել նաև մյուս 40%-ի գազիֆիկացման հարցը։ Խմելու ջրի բաց հունը փակով փոխարինելու համար էլ դիմելու են կառավարությանը։ Այստեղ ևս խոսեցինք թե մեծ հայրենական պատերազմի, թե Արցախյան հերոսամարտի մասին, ևս մեկ անգամ շեշտելով, որ փոքր մանթաշի բնակիչները հայրենիքին սպառնացող վտանգի դեպքում միշտ առաջին գծում են եղել ու հիմա էլ շարունակում են այդ սուրբ գործը։ Արցախյան պատերազմի մասնակիցներ ենք ունեցել 300 տղաներ, 400 զոհված ազատամարտիկներ ունենք։ Սա փոքր մանթաշի գյուղապետարանն է, այս նույն շենքում են գտնվում նաև ամբուլատորիան, երաժշտական դպրոցը ու մանկապարտեզը, որը սակայն դեկտեմբերից մինչև ապրիլի վերջ չի գործում, միայն մայիսին է իր դռները բացում փոքրիկների առջև։ թվականից փոքր մանթաշի երաժշտական դպրոցը վերանվանվել է, դարձել է փոքր մանթաշի արվեստի դպրոց հոակ, համայնքային ոչ առևտրային կազմակերպություն։ Մինչ այդ եղել է փոքր մանթաշի երաժշտական դպրոց, 80-ական թվականներին է կառուցվել երաժշտական դպրոցը, նախկինում եղել է ուրիշ շենքում, երկրաշարժից հետո տեղափոխվել է
մանկապարտեզի մասնաշենք։ Արձակուրդների դասերի ավարտից հետո կատարվելու են շինարարական աշխատանքներ, ուրեմն դպրոցում բարելավվելու է սենյակների քանակը, որ առանձին խմբեր ունենան իրենց սենյակները։ Պատուաններն են փոխվելու, ջերուցման համակարգ է դրվելու, էլեկտրական ունենք, համ էլեկտրական, համ էլ փայտավառարաններ դպրոցի համար։ Այս պահին փոքր մանթաշի արվեստի դպրոց հաճախում է մոտ 30 երեխա։ Ունեն դաշնամուրի, դուդուկի բաժիններ, երգչախում։ Այստեղ վստահ են, որ նորոգումից հետո երեխաների թիվը կավելանա և միգուցե նոր բաժիններ էլ բացվեն։ Փոքր մանթաշում, ինչպես նշեցինք, մեծ թիվ են կազմում անասնապահությամբ զբաղվողները։ Ահա նրանցից մեկը, Արթուր Խաչատրյանը։ Սովորի գոմ եղե, հետո պապս է վերցրել, պապից հետո մենք շարունակում ենք։ Այի մենք նկատեցինք, որ պատերին աթարա։ Ճիշտ է նկատել։ Համտակություն է, համ է վառելիք։ Շատ գոմեք է, որս են տանում են։ Կա մարդիկ են, մենք կա մարդիկ չէ։ Պապուծ եկած տեխնոլոգիայա։ Չէ, երևի, չէ, ես վերջում մաման է։ Ոմում ունենք կովեր, հորտեր, մոզներ, ոչխար, այդ ձի, շուն։ Վրույր Ավետիսյանի հետ եկանք Վարպետ Սարիբեկի տուն, պարզվեց նա իր արհեստանոցում է։ Մասնագիտությամբ ոսկերիչ եմ եղել, ուրեմն մեր պապերը սաղ բոլորն եղել են արհեստավորներ, ես նրանցից եմ ժառանգել։ Կոնկրետ այս գործը ինչ-որ մեկից սովորել եք։ Ես ոչ, ոչ մեկից չեմ սովորել, ես ունեմ սենսեպական ֆոր, սարկել եմ իմ համար, արդեն մասնագիտացել եմ, արդեն սարկում եմ բոլորի համար, ով զակաս է տալը։ Ես հիմա ինչ եք սարկում։ Ես սարկում եմ լավաշի վառարան, քերպիջով, գազով է աշխատելու, շատ էֆեկտիվն է, ժամից գազը վարվելու է այստեղ։ Գազը վարվելու է ներքևից։ Ահա։ Ներքևից ժամում 170-180 հատ լավաշ է թխում։ Նաև, ինչպես հասկացա, փայտի են կացաներից եք պատրաստում, չէ՞։ Բանի, տան վառարաների։ Հա, էլի, որ նաև ջուրա գողկերով, այսպես ասած։ Ամեն ինչ է սարկում, ինչ զակաս տվեցին, ինենք սարկենք։ Հիմա արդեն մատերիալ ենք տապել դպրոցի համար, մարզական գույք պետք է սարկենք։ Հայաստան տեղադրելու համար։ Միայն ձեր համագյուղացիներն են ձեզ։ Չէ, շրջանից դաժե Ռուսաստանից զակասներ ունենք, էլեկտրոգրտնակների, փեշկերի։ Էլեկտրոգրտնակը ո՞րն է։ Լավ, գունդը հա էստեղ ցույց տա։ Չէ, մի զակաս ունենք, արդեն դի հավաքենք, հլի չենք հավաքել, չենք սկսել հավաքել։ Այն էլ չէ լավաշի, այն էլ լավաշի հավաքել։ Այլ ձե, այլ բառը։ Սա սրանից տարբերում նա էլեկտրական է, սա գազով։ Գազի, հա։ Լավաշը խմնեն վրեն, բացնեն։ Ես հիմնականում Արարատի մոտի, Արարատ Արտաշատ, այդ կոմի գյուղերում եմ, այսպեսի բաներ հանդիպել, ես կոմը չէի տեսել։ Ին կոմերում սարկում են ավազ է մեջը լցած, իսկ մեր մոտ ստեկլուված, սրա մեջ հերմետիկ փակում է, թխված է, ամեն ինչ է թխվում է։
ֆորմա եք ստեղծել ձեր համար, այսպես։ Հա, լրի ֆորմա է, արդեն ծրել է, համաչափ ծրել նոր սա ստանդարտ մի ձևի դուս կա, որ հանգարց բան չի անի, էլի, ծուր չի անի, բան չի անի, սա միանգամից հավաքում ենք։ Արհեստանոցից քայլեցինք դեպի մի սրա, որ հենց գլխավոր փողոցի վրա է։ Սարիբեկ Ավետիսյանը արարողությունների սրա է կառուցել։ Վերջին աշխատանքներն են ավարտում։ Փոքր Մանթաշի բնակիչներին մտահոգող այդ մի հարցն էլ շուտով լուծում կստանա։ Ամենօրյա աշխատանքով էլ այս բնակավայրում փորձում են լուծել բոլոր խնդիրները, իսկ երբ մեկտեղվում են ուժերը, անհնարինը դառնում է հնարավոր։ Ահա եւ վերջ։ Հիշեցնեմ, որ հանդիպում ենք յուրաքանչյուր երկու շաբթի Արհեռուստաընկերության եթերում։ Մեր հաղորդումներին կարող եք հետևել նաև սոցիալական ցանցերում։